Նորքի երբեմնից աղարթախի տանտարների տարածքում ծառերը նորից հարմատ են գցում։ Երևանի քաղաքապետարանն այս տարվա վերջին մասշտաբային ծառատունքն է անում։ Մասնակցում է նաև քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Այսօր մենք միասին իրականացնում ենք ծառատունք մոտավորապես 7 հեկտար տարածքում և որոշ հատվածներ ունենք բավականին ժայռային քարքարոտ հատվածներ, որոնք որ ապագայում լինելու են շատ խիտ անտառ։ Մասնագետները վստահեցնում են, արդեն գարնանը Նորք Մարաշի նոր անտառը կուրվագծի հիմնական պատկերը։ Տնկվող ծառերը տարբեր տարիքի ու տեսակ են, այսինքն մի մասն արդեն գարնանը կանաչով կպատի լանջը։ 2200-ից 2300 ծառ է տնկվելու այսօր այս 7 հեկտար տարածքի վրա և դրա 25%-ը կազմում են պտղատուները։ Պտղատուները դրանք հիմնականում թթենիներն են, ալոջենիներ, փշատենիներ, այն տեսակները, որոնք լեռնային ժայռային պայմաններում իրենց լավ են դրսևորում և այս հատվածներում, եթե կարելի այսպես ասել, նաև հանդիսանում են էնդեմիկ, որովհետև ժամանակին իրենք շատ լավ աճել են։ Տնկվել են նաև ծիրանենիներ պտղատուների շարքում և արդեն դեկորատիվ ծառատեսակները՝ ալբիցիաներ, կատալպաներ, կաղնիներ։ Ընտրել են չորադիմացկուն և հզոր արմատային համակարգ ունեցող ծառեր։ Մենք հողը նույնպես բերում ենք, սևահող է բերվում և այս 7 հեկտար ծառատունքից հետո և անտառի վերականգնումից հետո ունենք գալիք մոտավորապես 50 հեկտար հենց անտառային տարածք, սա մենք համայնքային տարածքում կառուցապատման փոխարեն որոշել ենք իրականացնել անտառտնկման աշխատանքներ, քանի որ այս հատվածում արդեն իսկ բավականին ինտենսիվ կառուցապատում է գնում և հետևապես որոշում է կայացվել, որ բոլոր այն հատվածները, որոնք որ պատկանում են համայնքին դեռևս, Նորք Մարաշի այս լանջի հատվածում մենք միմիայն կանաչապատելու ենք։ Տարածքում լուծված է նաև ոռոգման հարցը։ Տիգրան Ավինյանի խոսքով քաղաքապետարանն այլևս ծառատունք չի իրականացնում այն տարածքներում, որտեղ ջրի խնդիր կա։ Անտառների պահպանման ու աճի համար դա ամենակարևոր նախապայմանն է։ Տվյալ տնկարկը բաժանված է երկու մասի, այս հատվածում, որտեղ հիմա մենք կանգնած ենք, ոռոգումն իրականացվելու է կաթիլային ոռոգման համակարգով, իսկ այն ավելի բարդագույն ռելիեֆ ունեցող լանջերում կնկատեք երկաթյա խողովակաշարերն իջնում են, այնտեղ իրականացվելու է անձրևացնող եղանակով։ Նմանատիպ բոլոր ծրագրերը իրականացվում են Երևանի քաղաքապետարանի ֆինանսավորմամբ, այս բոլոր ծրագրերի ծառերը, տնկիները հիմնականում արդեն մի մասը նույնիսկ աճացվում են մեր տնկարաններում և հետագայում Երևան քաղաքում գալիք տարիների ընթացքում մենք տնկելու ենք այն ծառերը, որոնք որ հենց մենք ենք աճեցրել։ Վերջին երկու տարվա ընթացքում արդեն 42 հեկտար անտառ է տնկվել Երևանի տարածքում, շարունակում է քաղաքապետը։ Վերջնական նպատակը յուրաքանչյուր քաղաքացու հաշվով 9 քառակուսի մետր կանաչապատ տարածք ունենալն է։ Իսկ հիմա մի խոշոր ծրագրի վրա է աշխատում քաղաքային իշխանությունը։ 250 հեկտար անտառ տնկման աշխատանք է պլանավորված Դալմայի այգիների հատվածում։ Այն արդեն կիրականացվի նորագյուղի ծրագրի շրջանակում։ Մուշեղի Սախանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։